Ողջույն բոլորին, այս տեսանյութում 2024 թվականի վիճակախաղի հորոսկոպն է, բոլոր նշանների և ամիսների համար։ Տեսանյութի առաջին հատվածում կլինի կենդանակերպի նշանների մասին, երկրորդ հատվածում ամիսների։ Յուրաքանչյուր մարդու կյանքում հաջողություն է պետք, քանի որ նույնիսկ քրտնաջան աշխատանքը միշտ չէ, որ բերում է ակնկալվող արդյունքները։ Մարդու կարիերան, անձնական կյանքը և իհարկե ազարտային խաղերում հաջողությունը կախված են բախտի բարեհաճությունից։ Աշխաբանությունը ծագել է կրոնի և քաղաքակրթության հետ միաժամանակ։ Նախնիները սովորեցին կանխատեսել ոչ միայն ապագայի կարևոր իրադարձությունները, օգտագործելով աստղերն ու մոլորակների շարժումները, այլ ավելի գործնական բաներ պարզել, օրինակ, ով և ինչ հանգամանքներում կհաղթի խաղը։ Եթե անգամ թերահավատորեն եք վերաբերվում աստղաբանությանը, չպետք է անտեսեք ձեզ տրված խորհուրդները, ավելի լավ է լսեք դրանք։ Նրանք գրում են դարավոր իմաստություն, որը կարող է շատ ավելի հեշտացնել մեր կյանքը։ Եվ այսպիսով անցնենք արդեն նշաններին։ Բոլոր նշանների ժամերը կլինեն մեկնաբանություններում։ Հարգելի խոյեր, զուսպ և խելացի խոյը 2024 թվականին պետք է խուսափի ամենառիսկային որոշումներից և մեծ խաղադրույքներից։ Ավելի լավ է վիճակախաղը խաղալ աշխատանքային օրերին, երկուշաբթի և հինգշաբթի իդեալական է ձեզ համար։ Ձեր բախտավոր թվերն են 2-ը, 6-ը և 9-ը։ Փորձեք խուսափել վիճակախաղերից, սպորտային խաղադրույքներից և ֆոնդային բորսայական խաղերից, եթե պայմանները ձեզ կասկածելի են թվում, իսկ կազմակերպիչ նանազնիվ է։ Բախտը կժպտա ձեզ ամբողջ տարի, այնպես որ հնարավորինս շուտ գնեք վիճակախաղի տոմս։ Դուք նույնիսկ կարող եք շահել գույք կամ ճանապարհորդություն։ Հարգելի ցուլեր, հանգիստ, ուժեղ և վստահ կլինեք 2024 թվականին։ Դուք հանգիստ հաղթահարում եք դժվարությունները և հազվադեպ եք հույսը դնում բախտի վրա։ Սակայն քրիտիկական իրավիճակում կարողանում եք ձեր հոգսերը վստահել բարձր ուժերին։ Որպես կանոն նման դեպքերում տիեզերքն օգնության է հասնում ձեզ ու արդարացնում ձեր սպասելիքները։ Երկուշաբթի և երեքշաբթի ձեր բախտը հատկապես շատ ուժեղ է, բայց մինչև ուրբաթ այն հասնում է նվազագույնի, հաշվի առեք դա։ Այն թվերը, որոնք հաջողություն կբերեն, կհամընկնեն 2024 թվականի թվերի հետ։ 2-ը, 4-ը և 8-ը կլինեն ձեր հաջողության բանալին։ Մի փորձեք ճակատագրին խաբել, մի դիմեք ավելորդ ռիսկերի և զգուշացեք գործողություններից, որոնք կարող են օրենքի խախտում լինել։ Եղեք ուշադիր և հապճեպ որոշումներ մի կայացրեք, եթե պարտվեք։ Ձեր բախտը մշտապես կարող է չբերել։ Իմպուլսիվ լինելը, ինչպես նաև ավելորդ էմոցիաները, ազարտը և վերահսկողության կորուստը կարող են ձեզ զրկել գումարներից, զգուշ եղեք։ Հարգելի եկվորյակներ, վիշապը այս տարի չի կարողանա հասկանալ ձեր ցանկությունները, ձգտումները և նպատակները։ Դրա համար ստիպված կլինեք աշխատել և ամեն ինչին հասնել ինքնուրույն։ Սակայն տարվա երկրորդ կեսին, հասկանալով, որ դուք շատ բանի եք ընդունակ, վիշապը կօգնի ձեզ հարթել ձեր ֆինանսական գործերը։ Այս տարի չորեքշաբթի օրը վիճակախաղի և ընդհանրապես խաղերի համար ամենահարմար և անվտանգ ժամանակն է։ Հաղթող թվերն են 5-ը և 9-ը, ինչպես նաև 10-ի բոլոր բազմապատիկները։ Պետք չէ հույս դնել առասպելական շահումների վրա, սակայն վիճակախաղը կարող է հիանալի միջոց լինել հանգստանալու համար։ Ֆինանսական կարգապահությունն ու ժամանակին կանգ առնելու ունակությունը ձեզ կպաշտպանի ավելորդ կորուստներից։ Դուք ամբողջ տարի աշխատել եք քրտնաջան, դրա համար ճակատագիրը ձեզ համար նվեր է պատրաստել։ Հենց զգաք, որ պարգև եք վաստակել, ապա ազատ գնեք վիճակախաղի տոմս։ Հարգելի խեցգետիններ, այս տարի բախտը ձեզ հետ կլինի։ Վիշապին դուր է գալիս ձեր համեստությունը, դրա համար գալիք տարում կարող եք հույս դնել նրա աջակցության վրա։ Բախտը կուղեկցի ֆինանսական հարցերում և աշխատանքում, այլ ոչ թե մոլախաղում կամ վիճակախաղում։ Եթե համենայն դեպս կցանկանաք խաղալ դրանք Բոլոր կենտ թվերն են ձեզ համար, հաղթանակ կբերեն եւ նաեւ 6 թիվը։ Բորսայում խաղալիս կամ արժե թղթեր գնալիս մի լսեք վերլուծաբաններին, այլ առաջնորդվեք ձեր սեփական հաշվարկներով։ Փորձեք լուծել անշարժ գույքի հետ կապված խնդիրները։ 2024 թվականին բարենպաստ է ձեզ համար։ Ուշադրություն դարձրեք ձեր երազանքներին։ Այն ամենը, ինչ ցանկանում եք, կարող է իրականանալ։ Պարզապես անհրաժեշտ է ճիշտ խնդրել։ Տարվա առաջին կիսամյակում հարկավոր չէ մասնակցել վիճակախաղերի կամ խաղադրույքներ նաև կատարել։ Չափազանց շատ խաբեբաներ կան, եւ դուք դեռ չեք կարողանա ստանալ ձեր շահումները։ Հարգելի առյուծներ, ուժեղ եւ անկախ առյուծները սովոր են ամեն ինչում հույսը դնել միայն իրենց վրա, սակայն այժմ կարող եք մի փոքր հանգստանալ։ Վստահեք պատահականությանը եւ բախտին եւ կտեսնեք, որ շատ բան կարելի է ձեռք բերել նվազագույն ջանքերով եւ ժամանակով։ Թերահավատները սեփական փորձից կտեսնեն, որ բախտը կարող է ամբողջությամբ փոխել մարդու կյանքը։ Օգտագործեք 1, 2, 8 եւ 9 համարները։ Նրանք ձեզ հաջողություն կբերեն եւ կպաշտպանեն կորստից։ Ուշադիր եղեք նրանց հանդեպ, ովքեր փորձում են հաջողանալ։ Գուցե այդ մարդիկ գործում են իրեն շահերից ելնելով։ Վտանգի մի ենթարկեք ձեր առողջությունը։ Վտանգավոր ժամանցը կամ արագ վարելը կարող է թանկ արժանալ ձեզ։ Լսեք ձեր ներքին ձայնին, ինչպես նաև ձեռնպահ մնացեք չորեքշաբթի և շաբաթ օրերին կարևոր որոշումներ կայացնելուց։ Մի փորձեք ծավալուն կամ շատ մեծ գումարով խաղալ։ Հիշեք, որ բախտը կախված չէ խաղադրույքի չափից։ Վերահսկեք ձեր զգացմունքները, երբ բախտը ժամանակավորապես կլքի ձեզ։ Հարգելի կույսեր, այս տարի ցանկությունը բավականին մեծ եւ գայթակղիչ կլինի խաղադրույքներ անելու կամ վիճակախաղի տոմս գնելու համար։ Դուք չպետք է վախենաք մեծ կորուստներից։ Վիշապը թույլ չի տա ձեզ բացարձակապես ամեն ինչ կորցնել, բայց նաեւ չի պաշտպանի ձեզ փոքր անհանգստացնող կորուստներից։ Ձեր բախտավոր թվերն են 1-ը և 3-ը և նրանք, որոնք պարունակում են 2 և 0 թվերը։ Հինգշաբթի և շաբաթ օրերին ձեռնպահ մնացեք որևէ խաղից։ Փորձեք չխաղալ անընդմեջ, եթե դուք գտնվում եք մի շարք կորուստների մեջ։ Մեկ անգամ ձեր բախտը չի բերել, ինչն էլ նշանակում է, որ դա ձեր օրը չէ։ Հաշվի առեք անցյալի փորձը, կարիք չկա ներգրավվել արկածների կամ բաների մեջ, որոնք նախկինում ձեզ հանգեցրել էին փլուզման։ Փորձեք չմասնակցել խաղարկություններին, որոնք դրամական պարգևներով են։ Փորձեք ձեր բախտը բնակարանային վիճակախաղում, որտեղ դուք ունեք ջեքփոթ շահելու մեծ հնարավորություն։ Հարգելի կշարքներ, ընդհանուր առմամբ ձեր բախտը կբերի, բայց դա չի վերաբերվում որևէ խաղի։ Պայմանագրեր կնքելիս կամ ճանապարհորդելիս կարող եք հույս դնել բախտի աջակցության վրա։ Բայց եթե խաղակ վիճակախաղ, բորսայում կամ խաղադրույքներ կատարեք, նա կարող է երես թեքել ձեզանից։ Եթե ի վերջո ցանկանաք խաղալ, ապա ձեր հաջողություն բերող թվերն են 5-ը, 10-ը և 12-ը։ Երկուշաբթի և չորեքշաբթի շաբաթվա ամենահարմար օրերն են խաղեր խաղալու կամ վիճակախաղերի մասնակցելու համար։ Կիրակի և արձակուրդների նաև տոն օրերին բացարձակապես հարմար չեն ձեզ համար։ Երբ կլինեք արտասահմանում, աշխատեք խուսափել խաղային ապարատներով և վիճակախաղով հաստատություններից։ Եթե դուք ինքներդ ձեզ տրամադրեք հաղթելու համար, ապա անպայման կհաղթեք։ Եթե վատ տրամադրություն ունեք, ավելի լավ է ընդհանրապես չխաղալ վիճակախաղ կամ նաև խաղադրույքներ կատարել։ Հարգելի կարիչներ, դուք միշտ հույսը դնում եք բացառապես սառը հաշվարկի վրա և փորձում եք չպարտադրել ձեր բախտը։ Դուք դժվարությամբ եք գլուխ հանում ձեր ցանկացած կորստից։ Սակայն 2024 թվականին վիշապը շահելու համար բարենպաստ պայմաններ կստեղծի և մնում է միայն հետևել առաջարկություններին։ 3-ի և 5-ի, ինչպես նաև 17-ի և 22-ի բազմապատիկ թվերը վիճակախաղում ձեզ շահումներ կբերեն։ Ձեր շահած գումարը կրկին մի ներդրեք խաղի մեջ։ Այս տարի դժվար թե շատ մեծ գումար շահեք։ Բայց կա արժեքավոր բան ձեռք բերելու հնարավորություն, օրինակ մեքենա, անշարժ գույք կամ ծովային ճամփորդություն։ Հարգելի աղեղնավորներ, ձեզ համար առաջին ամիսներն այդքան էլ բարենպաստ չեն։ Սակայն աշնան և գարնանը ձեզ բազմաթիվ նվերներ և հաճելի անակնկալներ կբերեն։ Համբերատար եղեք եւ մի հուսահատվեք, եթե ամեն ինչ ըստ պլանի չընթանա, ձեր ժամանակը դեռ չէ պարզապես։ Ձեր հաջողակ թվերն են, այն թվերը, որոնք բաժանվում են 7-ի եւ պարունակում են նաեւ 3 թիվը։ Ձեր հաջողակ օրը ուրբաթ օրն է, վիճակախաղերում եւ սպորտային խաղադրույք կատարելու համար։ Շաբաթվա մնացած օրերը բոլոր օրերին աշխատեք հույս չդնել պատահականության վրա, այլ գործեք սթափ եւ զգուշ։ Մինչև 2024 թվականի ամանորը պետք է ազատվել բոլոր վարկերից և պարտքերից, այնուամենայնիվ ձեր բախտը կբերի հաջորդ տարվա ընթացքում, հակառակ դեպքում դուք չեք կարող հույս դնել մեծ հաղթանակների վրա։ Հարգելի այցեղջուրներ, ձեր գլխավոր առավելությունը կայուն բիզնեսն է, որում լուրջ կորուստներ չեն լինի, բայց ավելորդ շահույթ էլ չի սպասվում։ 2024 թվականը կանցնեք առանց կորուստների կամ ճգնաժամերի։ Ձեր բանկային հաշիվներում միշտ միջոցներ կլինեն, իսկ աշխատավարձը թույլ կտա վարել ծանոթ և հարմարավետ ապրելակերպ։ Եթե որոշել եք վիճակախաղ խաղալ, ապա ուշադրություն դարձրեք 7, 45, 56 և 87 թվերին։ Երկուշաբթի և երեքշաբթի խուսափեք խաղերից և վիճակախաղերից։ Չորեքշաբթի և կիրակի հիանալի օրեր են ցանկացած խաղի համար։ Եվ ձեր բախտը կբերի ոչ այնքան գումարի, որքան արժեքավոր մրցանակների և նվերների համար։ Բարձր ռիսկերով ակտիվներում ներդրումներ կատարելիս մի վախեցեք դրանց գների ժամանակավոր անկումից։ Անկումը արագ կանցնի և ձեր միջոցները կխնայվեն։ Տարվա երկրորդ կեսին ավելի լավ է հույս չունենալ ղեկավարության բոնուսների վրա, բայց դուք կարող եք շահել վիճակախաղում։ Միակ սահմանափակումն այն է, որ դուք չպետք է ծախսեք ձեր ընտանեկան բյուջեն խաղերի վրա։ Հարգելի ջրհոսներ, դուք հիանալի կզգաք, կյանքը կսկսի բարելավել, իսկ ձեր բախտը կբերի կյանքի բոլոր բնակավարներում։ Սակայն եթե ուզում եք ստանալ այն ամենը, ինչ ցանկանում եք, ապա պետք է մի փոքր սպասեք։ 2024 թվականի հաճելի իրադարձությունների մեծ մասը տեղի կունենա ամառվա կեսին և կշարունակի ուղեկցել ձեզ մինչև ձմեռ։ Զգուշացեք կրկնվող մեկերով թվերից, բայց կարող եք վստահել 7, 9, 12 թվերին։ Փոխանակման խաղերն ու վիճակախաղերը հանգստյան օրերին հաջող կլինեն, սակայն երկուշաբթի ավելի լավ է զերծ մնալ նման զվարճություններից։ Մի դադարեք աշխատել, բախտը ձեզ մեծ հաղթանակներ չի երաշխավորում։ Ավելի ուշադիր նայեք ձեր շրջապատին, միգուցե նրանց որոշումները ձեզ շատ բան կսովորեցնեն և կպաշտպանեն ավելորդ սխալներից։ Եթե ձեր ֆինանսական վիճակն արդեն լավ է, ապա չպետք է բախտը փորձեք և փորձեք ավելին ստանալ, հակառակ դեպքում դուք կարող եք կորցնել ամեն ինչ։ Հարգելի ձկներ, դուք ողջամիտ եք և չեք ընկնի խաբեբաների հնարքների հետևից, սակայն ձեր գիրքը վիճակախաղի և սպորտային խաղադրույքների նկատմամբ կարող է հանգեցնել տհաճ հետևանքների։ Հրաժարվեք մեծ ակնկալիքներից ու ընդունեք այն փաստը, որ բախտը ժպտում է նրանց, ովքեր քրտնաջան աշխատում են և խնամքով պլանավորում են իրենց կյանքը։ Համենայն դեպս դուք կարող եք հույս դնել 7, 9 և 11 թվերի վրա, որոնք ձեզ հաջողություն կբերեն։ Խաղացեք կեսօրից հետո կամ ավելի լավ է երեկոյան, բախտը ձեր կողքին կլինի մինչև կեսգիշեր։ Հինգշաբթի օրը ամենահարմար օրն է բորսայի կամ վիճակախաղի համար։ Մի տարվեք, ձեր հաղթական շարանը կարող է ավարտվել ցանկացած պահին։ Հետևեք ձեր ինտուիցիային, ամենայն հավանականությամբ այս տարին ձեզ համար դժվար կլինի ֆինանսապես։ Տեսանյութի երկրորդ հատվածում կլինի ամիսների վերաբերյալ։ Ավելի լավ է հաշվի առնել ոչ միայն ձեր կենդանակերպի նշանը, այլև ընթացիկ ամիսը, որպեսզի կարողանաք որոշել խաղալու ամենաանվտանգ և հաջող օրը։ Հունվարին, ըստ արևելյան օրացույցի, նապաստակի տարին կտևի ամբողջ հունվար, այնպես որ չպետք է մտածեք, որ վիշապն արդեն եկել է և այժմ կարող եք հույս դնել հաջողությունների վրա։ Հիշեք, որ ճագարը վախկոտ է, չի ընդունում խաղերը և չի հանդուրժում արկածներն ու հեշտ գումարները։ Հունվարի 2-ը և 5-ը այն օրերն են, երբ կարող եք ստուգել ձեր նյարդերը և միաժամանակ փորձել ձեր բախտը։ Հունվարի 14-ին և 15-ին հեռացող ճագարը հատկապես ուշադիր կլինի ձեր որոշումների նկատմամբ, այնպես որ զերծ մնացեք խաղերից։ Փետրվարին Եթե պլանավորել եք ինչ-որ ակտիվ գործունեություն, ապա փետրվարը ամենահարմար ամիսն է բոլոր ծրագրերի իրականացման համար։ Հիշեք, որ վիշապը ողջունում է նախաձեռնությունը, բայց չի սիրում նրանց, ովքեր ձգտում են օգուտ քաղել ուրիշների դժբախտությունից։ Փետրվարին կարող եք մի քանի հետաքրքիր գործարքներ կնքել, բայց խաղերում որոշակի գումար կորցնել։ Մինչև փետրվարի 9-ը բախտը ձեր կողքին չի լինի, զգույշ գործեք եւ ավելորդ ռիսկի մի դիմեք։ Նախքան խաղալու որոշում կայացնելը պարզեք, թե արդյոք վիճակախաղի կազմակերպիչները ազնիվ են եւ արդյոք նրանց տրված մրցանակն իսկապես գոյություն ունի։ Այս ամիս հատկապես բախտը կբերի խեցգետիններին ու կարիճներին։ Մարտին զգուշությունը պաշտպանություն կլինի կենդանակերպի բոլոր նշանների համար։ Շատ խնդիրներից ազատվելու հնարավորություն կունենաք, սակայն ստիպված կլինեք մտածել յուրաքանչյուր ֆինանսական որոշման մասին։ Հետևաբար, միշտ ապեք ուրախանալ բախտի փոքր դրսևորումներում, գլխավորը ձեզ սպասվում է հաջորդ ամիս։ Մարտի 15-ին բախտը կլինի կենդանակերպի բոլոր նշանների կողքին, և այդ պատճառով դուք կարող եք հանգիստ գնել վիճակախաղի տոմս։ 10-ին և 12-ին ավելի լավ է սահմանափակվել ազարտային խաղերում, դրանք շահելու համար հարմար օրեր չեն նաև։ Կշարքները կկարողանան ճիշտ գործելակերպ ընտրել։ Մարտը կարելի ասել նրանց ամիսն է։ Ապրիլին շատ հաջող ամիս է, երբ շատ հնարավորություններ կլինեն բոլորի համար, ովքեր ցանկանում են խաղալ կամ խաղադրույքներ կատարել։ Մի մերժեք փոքր գումարով խաղալու կամ վիճակախաղի տոմս գնելու առաջարկը։ Այս ամիսը հատկապես հաճելի կլինի երկրի եւ օդի նշանների համար։ Այս նշանները կկարողանան բարելավել իրենց ֆինանսական վիճակը եւ շատ հաճելի տպավորություններ ստանալ։ Ապրիլի 15-ը հիանալի օր է բախտի հետ կապված ցանկացած խաղի համար, այդ թվում որպես կազմակերպիչ։ Հանգստյան օրերին ավելի լավ է չփորձեք գումար շահել։ Այս ժամանակը նվիրեք ինքներդ ձեզ եւ անձնական զարգացմանը։ Ամսվա վերջին 3 օրերին չպետք է ռիսկի ենթարկեք մեծ գումարներ։ Ֆինանսական կորուստները կարող են ամբողջությամբ փչացնել ձեր ծրագրերը։ Մայիսին ավելի լավ է գումար չներդնել մինչև ամսվա կեսը, ինչպես նաև ձեռնպահ մնալ խաղադրույքներից կամ վիճակախաղի տոմս գնելուց։ Ձեր աշխատանքում բախտը ձեր կողքին կլինի։ Այս ամիս կնքված պայմանագրերն ու գործարքները կստացվեն շահավետ եւ շատ հեշտ։ Բայց ազարտային խաղերում պետք չէ ռիսկի դիմել, ավելի լավ է ընդհանրապես չմասնակցել դրանց։ Հավանական է, որ վիճակախաղը նույնպես հիասթափեցնի, այնպես որ տոմսերի վրա ավելորդ գումար մի ծախսեք։ Հունիսին կենդանակերպի յուրաքանչյուր նշանի բախտը կբերի։ Յուրաքանչյուրը կկարողանա ստանալ իր սեփական մրցանակը կամ դրամական պարգևը։ Միակ խորհուրդը զգուշանալ ագահությունից։ Իսկ եթե մեկ անգամ հաջողվի հաղթել, բավարարվեք դրանով։ Եթե անգամ շահույթը չնչին լինի, ընդունեք այն երախտագիտությամբ։ Առջևում տարվա երկրորդ կեսն է, որը նոր դռներ կբացի։ Բարենպաստ օրերը կնվազեն ամսվա սկզբին եւ վերջում։ Դրանք են 1-3-ը, 28, 29 և 30-ը, այս օրերին մի փորձեք խաղալ։ Ցանկության դեպքում կարող եք փորձել ձեր ուժերը խաղադրույքներում, սակայն մեկ ամսվա ընթացքում չպետք է կատարեք 2 խաղադրույքից ավել։ Հուլիսին, եթե ամսվա սկզբին խաղալու ժամանակ չունեք, ապա պետք է սպասեք մինչև վերջին օրերին։ Հուլիսը բոլոր նշանների ներկայացուցիչների համար բարենպաստ է միայն առաջին եւ վերջին շաբաթվա ընթացքում, այնպես որ դուք պետք է ուշադիր ընտրեք խաղարկությանը մասնակցելու պահերը։ Այս ամիս հաջողություն բերող օրերն են հուլիսի 1-ը, 2-ը եւ 3-ը, ինչպես նաեւ հուլիսի 27, 28 եւ 29-ը։ Նույնիսկ եթե շահումները համեմատաբար փոքր են, դրանք կհայտնվեն ճիշտ պահին, հատկապես ուրախ կլինեն կույսերն ու կշերքները, սակայն ջերհոսների բախտը չի բերի։ Օգոստոսին, օգոստոսը կարելի անվանել 2024 թվականի բախտի գագաթնակետը, անկախ կենդանակերպի նշանից, մարդիկ կհաղթեն եւ շահույթ կստանան։ Ամիսը հաջողություն կբերի ինչպես ներդրողների, այնպես էլ խաղադրույքների, վիճակախաղերի եւ մոլախաղերի սիրահարների համար։ Միայն մի գայթա կղվեք և վերջին լուման ծախսեք խաղերի վրա։ Ընդհանուր առմամբ բախտը կժպտա բոլոր նշանների ներկայացուցիչներին, բայց նրա բարեհաջությունը կանդրադառնա նրանց վրա անհավասարաչափ։ Ոմանք ավելի շատ կհաղթեն, իսկ մյուսները ավելի քիչ։ Օգոստոսին աճեղջյուրները կլինեն ամենահաջողակները, սակայն աղեղնավորները ավելի քիչ բախտավոր կլինեն։ Կենդանակերպի ջրային նշանների ներկայացուցիչները հնարավորություն ունեն աչքի ընկնելու եւ բարելավելու իրենց կարիերայի վիճակը։ Սեպտեմբերին այս ամիս խաղադրույք կատարելու կամ վիճակախաղում որոշ փորձեր հաջող կլինեն, իսկ մյուսները ցանկալի արդյունքներ չեն տա։ Ձկների եւ եկորյակների համար ամսվա կեսը հաջող կլինի։ Նրանք կարող են հույս դնել հաղթանակի վրա սեպտեմբերի 15-ին եւ 16-ին։ Եթե մի շարք հաջող հաղթանակներ կունենանք, խաղադրույք մի կատարեք չափազանց մեծ գումարներով, նույնիսկ եթե վստահեք հաղթանակի վրա։ Ամսվա սկզբին ձեռներեցները եւ բաժնետերերը հաճելի նորություններ կլսեն։ Հոկտեմբերին։ Հոկտեմբերը անկայուն կլինի։ Մինչև 15-ը բախտը, ֆորտունան բավականին աջակցող ու մեծահոգի կլինի, իսկ հաջորդ օրվանից հոկտեմբերի 16-ից հրաժարվի օգնել նույնիսկ նրանց, ովքեր դրա կարիքն ունեն։ Ավելի զգույշ եղեք ձեր որոշումների նկատմամբ եւ հիշեք, որ հաճախ ինտուիցիան կարող է ձեզ ցույց տալ ակնհայտ ձախողված գաղափարներ։ Կարիք չկա ծրագրել թանկարժեք վիճակախաղի տոմսեր գնել կամ խաղադրույքներ կատարել վիճակախաղի վրա։ Փորձեք չտրվել էմոցիաներին, ավելի լավ է խաղալ կարճ ժամանակով եւ քիչ գումարով։ Զգուշացեք չափից ավելի ինքնավստահությունից, նույնիսկ եթե նախկինում ձեր բախտը բերել է, ամեն ինչ կարող է փոխվել մի պահի ընթացքում։ Նոյեմբերին։ Այս ամիս ավելի լավ է ընդհանրապես ռիսկի չդիմեք։ 18-ը, 19-ը եւ 20-ը իդեալական ժամանակներ են փոքր խաղադրույքների կամ զվարճանքի համար, նաեւ մոլախաղերի համար։ Բախտը կարող է ժպտալ ցուլերին, նրանք կվայելեն ֆորտունայի բարեհաճությունը։ Ամբողջ գումարը մի ներդրեք կամ կրկին մի խաղացեք։ Դեկտեմբերին տարվա վերջին ամսում ողջ գումարը կծախսվի նվերների վրա։ Դրա համար ստիպված կլինեք մոռանալ վիճակախաղի մասին։ Բայց տոներին ձեզ սպասում են տարբեր մրցանակային խաղարկություններ եւ բախտը կարող է վերջին անգամ ժպտալ անցնող տարում։ Կարիճները հիանալի են շփվում վիշապների հետ եւ հետեւաբար որոշակի առավելություն կունենան։ Նրանք կարող են մասնակցել վիճակախաղերին եւ նույնիսկ փոքր խաղադրույքներ կատարել։ Մասնակցեք ամանորյա խաղարկություններին, կատարեք գնումներ, տոնական զեղչերը նաեւ նվերներ կդառնան։ Եվ հաջորդ տարվա համար գումար պահեք ձեզ մոտ։ Ես այսքանով ավարտում եմ տեսանյութը։ Ձեզ բարի շահում, սեր եւ երջանկություն ձեզ։ Եթե ցանկանում եք, կարող եք նաեւ միանալ մյուս ալիքներին, քանի որ շուտով հետաքրքիր տեսանյութեր կլինեն։